Ձեր ֆինանսները որտեղ դուք ահռելի գումարներ եք ծախսում տեսնում ենք։ Գործընկերս Արմեն Սարգսյանն նշեց, որ մեզ ֆինանսավորում են այն բոլոր մարդիկ, մեր բոլոր քաղաքացիները, ովքեր դեմ են եւ ովքեր համերաշխ չեն Հայաստանի։ Ինչքան են այդ քաղաքացիները, ովքեր որտեղ միլիոնավոր դոլարների է հասնում այդ ֆինանսները։ Հազարավոր մարդիկ են, հազարավոր քաղաքացիներ են, ովքեր մեր թիկունքում կանգնած են։ Գուցե հրապարակել շատ աշխատուժով, որտեղ տեսեք եղանակով օգնելու են մեզ։ Տեսեք, երկու անուն է ես լսել, մեկը Միքայել Մինասյանն է ձեզ ֆինանսավորում, երկրորդը վերջերս լսեցի Արթուր Սողոմոնյանն, հա, Փյունիկի տերը, ճիշտ եմ ասում անունը։ Մի բառով կասեմ սխալել։ Երկուսն են։ Մի քանի անուններ ես կարող եմ ասել, որ տարբեր աղբյուրներում շոշափվել է, քննարկվել է, ես մի 10 լսել եմ ու լավ ծիծաղել եմ։ Շատ լավ են ծիծաղել, չեմ հնչել։ Չէ, մի քիչ ուղղակի շատ տարօրինակ է, էլի։ Տարբեր ժամանակներ, տարբեր Ոնց եղավ, որ դուք նոր մտաք դաշտ եւ այդպես միլիոնավոր դոլարների այդպես հանգանակություններ եղան։ Որովհետեւ պարկեշտ մարդիկ են ամբողջ պատասխանատվությամբ եւ պարշակատով կանած են։ Ձեր պարկեշտությանը ոչ ոք չի կասկածում, հենց հիմա էլ տեսնում ենք, համոզվում ենք, պարոն Տերմյան, բայց դա քիչ է քաղաքական ֆինանսավորման համար։ Միլիոնավոր դոլարներ։ Պատկերացրեք քիչ չի։ Լինելու են։ Պարոն Գալստյան, խնդրում եմ պարոն Տերմյանը պատասխանի հետո հաշվետվություններ կլինեն։ Հաշվետվությունները որ լինեն մենք անվանական կտեսնենք ովքեր են ֆինանսավորել։ Օրինակ հիմա ԿՊ-ն հանգաներ բան է դրամահավաք կազմակերպում Բա միջև է։ Բա որ նոր է սկսել բա միջև է ինչ փողեր ծախսում։ Ներողություն, դրա պաշտոնապես, երբ որ հայտարարում է քաղաքական ուժը դրամահավաքի մասին, պաշտոնապես դրամահավաք հայտարարում է։ Միջև է նվիրատվությունների Ով կողմից։ Ասեցի, Միքայել Մինասյանը կապ չունի ձեր հետ։ Ոչ։ Արթուր Սողոմոնյանն է։ Ոչ, ձեր նշած անձը կապ չունի մեր Որ անձը կոնկրետ, իմ նշած որ անձը։ Արթուր Փյունիկի տերը եւ Միքայել Մինասյանը։ Բոլոր ամբողջ հաշվետվությունները կներկայացնեն։ Դուք ինքներդ կհասկանաք, մեր ֆինանսավորման աղբյուրը։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ էլ,